Առողջապահության նախկին նախարար ԿՊԱԿ-ն պատգամավոր Արսեն Թորոսյանի ընտանիքը ձկնապուծական բիզնես է սկսել Արագածոտնի Ղազարավան գյուղում, ընկերության բաժնետերերից մեկը, թեև պաշտոնյայի հայրն է, գյուղում ձկնաբուծարանն ավելի հայտնի է որպես Արսեն Թորոսյանի ձկնաբուծարան, գրում է հետքը։ Պարբերականը պարզել է, որ ընկերություն 2021 թվականի մայիսին հիմնադրել են Շավարժ Գրիգորյանը և նրա կինը Էդիթա Գուրոկյանը։ Գրիգորյանը Արսեն Թորոսյանի կաբինետում որպես առողջապահության փոխնախարար է աշխատել, ընկերության հիմնադրումից ամիս անց բաժնետերերը փոխվել են և բաժնեմասի 80%-ը հիմա պատկանում է Արսեն Թորոսյանի հորը Գևորգ Թորոսյանին։ Ձկնաբուծությունից բացի ըստ հետքի Արսեն Թորոսյանի ընտանիքը այլ բիզնեսներ էլ ունի. Միպս վրժշկական կենտրոնը, որի բաժնեմասի 10%-ը Թորոսյանի կնոջ անունով է, նա էլ ղեկավարում է այժմ այդ կենտրոնը։ Ի դեպ, Թորոսյանի նախարար եղած ժամանակ առողջապահության նախարարությունը պետպատվերի շրջանակներում ծառայությունների մատուցման պայմանագիր է կնքել Միպս ընկերության հետ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն այս փաստը շահերի բախում չի համարել։